Normet Bershkakan Kendroni Ginekologiakan Kabinete Yevas Hagetsats en Noraguin Sarkavorumnerov aystegh hnaravor e stanal ginekologi vorakial buzhoknutyun. Masnagete yurakanchur shapator mayrakhagakits galis u entunum e hertagrvats bolor hivandnerin. Normedi mankabarts ginekolog Lilith Grigoryan-en nshum e khmtirnere, vorons depkum kanayk karogh en dimel yev stanal aravelaguin artyunk. Հղիություն պլանավորող կանայք ամուսնական զույգը, որը տարապում է անպատվությունից, կարող են դիմել կանայք արկանդի պարանոցի խնդիրներով, էկտոպիաներով, հին անվանում էրոզիաներ, արկանդի ֆոնային հիվանդություններով կանայք, կարող են դիմել կանայք, որոնք ցանկանում են հետազոտվել սեռավարակների համար, կանայք, որոնք ունեն անհայտ ծագման տհաճ հոտով արտադրություններ, արյունային արտադրություն հատկապես հարաբերությունից հետո, կարող են դիմել կանայք, որոնք ունեն գտնվում են նախ կամ դաշտանադաթարի շրջանում եւ ունեն իրենց կյանքի որակը խանգարող գանգատներ։ Նորմետ բժշկական կենտրոնում կուզեի առավելագույնս ընդգծված կերպով ներկայացնել այն տեխնիկան, որը նորություն է, վերջին ճիճն է բժշկության մեջ։ Դա է սուրկիտրոն ապարատը, որը աշխատում է ռադիոալիքների միջոցով, այն օգտագործում են կարկանդի պարանոցի խնդիրների բուժման համար։ Կուզեի նշել առավելությունը հին մեթոդների նկատմամբ, որ այստեղ մեխանիկական կոպիտ այրում չի առաջացնում ապարատը, երբ մշակում են կարկանդի պարանոցը։ Հետևաբար, երբ կոպիտ սպիներ չեն առաջանում կարկանդի պարանոցի վրա, և ցուցված է նաև չծննդաբերած կամ նորից ծննդահղիություն պլանավորող կանանց համար, պրոցեդուրան բացարձակ անցավ է, անարյուն և խորհուրդ է առավել երկար հետվիրահատական խնամք չի պահանջում։ Նորմետ բժշկական կենտրոնը հանդիսանալով միջազգային կապ ընկերության անդամ երաշխավորված է այստեղ կատարվող բոլոր հետազոտություններն ու անալիզները միջազգային կապ կառավարման կողմից, և մի շատ հետաքրքիր նորություն ունի Նորմետ բժշկական կենտրոնը, որ այստեղ արգանդի պարանոցը հետազոտում ենք վիդեոկոլպոսկոպի միջոցով, այն իրենից ներկայացնում է մանրադիտակ, որը ունի տասնյակ անգամ հյուսվածքը խոշորացնելու հնարավորություն, ինչը մեզ հետազոտողից հնարավորություն է տալիս հայտնաբերել ախտահարված օջախը, արգանդի պարանոցի խնդիր ունեցող հատվածը և ճիշտ հատվածից վերցնել անալիզ կամ բիոպտատ, եթե դրա անհրաժեշտությունը կա։ Կատարվում է ցանկացած հորմոնալ խնդիրների դեպքում ցանկացած լայն սպեկտրով հետազոտություններ, կատարվում է ինֆեկցիաների հայտնաբերման համար բոլոր հետազոտությունները։ Մանկաբարձ գինեկոլոգ Լիլիթ Գրիգորյանը թվարկում է նաև այն սարքավորումները, որոնք մարզում բացառիկ են, և շատ հաճախ դրանցից օգտվելու համար շատերը ստիպված են լինում հասնել մայրաքաղաք, սակայն մարզկենտրոնում բոլոր հնարավորություններն առկա են ժամանակակից բուժօգնության համար։ Վանաձորի Նորմեդում գինեկոլոգի ծառայություններից կարելի է օգտվել աշխատանքային օրերին, Երևանից ժամանած մասնագետի մոտ էլ հերթագրվելու համար պետք է զանգահարել 0322 240 90 հեռախոսահամարով։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավակյան, Մոլորակ։